Բարև ձեզ, դուք հայելու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, այսօր իմ հյուրն է Դավիթ Շահնազարյանը։ Բարև ձեզ, պարոն Շահնազարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հայելու առաջ եք։ Սկսենք Արցախից եւ Արցախի թեմայից։ Մի շարք հարցեր են կուտակվել, մենք առաջ չենք ունեցել այս ժամանակահատվածում հանդիպել, բայց այս հարցերի պատասխանը կամ մեկնաբանություն ձեր կողմից ինձ հետաքրքիր է։ Մասնավորապես Արցախի անկախության օրը շնորհավորելով, հա, Արցախին, Արցախի ժողովրդին, մի անգամից առանձնացավ այն միտքը, որ շնորհավորում է սովետական Արցախից առանձնացած Արցախին։ Ինչ էր սա նշանակում։ Խոսքը վարչապետի շնորհարանքի մասին էր։ Գիտեմ, հասկացա, շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, դա հերթական ապացույցն էր, որ Փաշինյանը բացարձակապես չի տիրապետում այդ հարցին, բացարձակապես։ Նա շնորհավորեց, որ սեպտեմբերի 2-ին, 91 թվականի Արցախը դուրս է եկել Ադրբեջանի կազմից։ Գիտեք, նման չիմացություն մեր ժամանակակից կա պատմության, և մի հարցի, որը Հայաստանի անվտանգության համար առանցքային նշանակություն ունի, դա արդեն գնահատական ինքներդ տվեք։ Նա այն պարզմանը չգիտի, որ Ադրբեջանը 88 թվին է Ադրբեջանի կազմից լղիմ 88 թվին է դուրս եկել, իսկ սեպտեմբերի 2-ին 91 թվականի հռչակել է իր անկախությունը։ Նույնիսկ գիտեք, այնքան արտահայտություններ կան Արցախի հասկով հարցով, այնքան հակասական, իրար հակասող բաներ է ասել Փաշինյանը, որ այսօր ամբողջ աշխարհն է ուղղակի պարզ հայտարարում, որ մենք չենք հասկանում, բացարձակապես չենք հասկանում, որտեղ բոլոր հայտարարությունները իրար հակասում են։ Բայց մի բան ակնհայտ է, ինչի մասին ես բազմաթիվ անգամ խոսել եմ, Փաշինյանը Արցախի Հանրապետության հանդեպ վարում է հիբրիդային պատերազմ։ Եվ հիմա նա շարունակում է, դա փաստ է, և գիտեք, եթե ես մեկ տարի առաջ վարձացրել եմ այդ հարցը, փաստերով ապացուցել եմ, շատ-շատերը դա չէին ընդունում, հիմա արդեն նույնիսկ Պողոսը և Պողոսի հավերը այդ մասին շատ բարձ գիտեն։ Պողոսը, ինչպես գիտեք, իրենց ինձ անվանում, դա Օխլոսի անվանում է, այնպես որ դա արդեն փաստ է, դա արդեն։ Մի ուրիշ օրինակ բերեմ, հիշում եք վերջերս հարցազրույց էր տվել Նուելդա Արմենի հանդեսին, և հայտարարել էր, որ Արցախ ղեկավարության հետ ունի այն համաձայնություններ, և հուսով է, որ առաջիկա ընտրություններով դրանք կլուծվեն։ Ինչ է սա նշանակում։ Սա նույնն է հիբրիդային պատերազմի գործողություններից մեկն է։ Այսինքն ես համակարծիք չեմ այսօր Արցախի իշխանությունների հետ, կամ ինք համախոհ չեն, իրենք կգնան, ես ցիտեցի ինքը ինչ ասել, որ հեռանան, նոր նշանակում որ ես համակարծիք, որ ես եմ խառնվելու եմ այդ ընտրություններին, և այնտեղ ունենալու եմ իր ուզած իշխանությունը, որ իհարկե տեղի չի ունենա, այդ մասին կարող եք ուղղակի նույնիսկ չկասկածել, ավելին ասեմ, Անժելա ձեզ, հիշում եք ինչ էր հայտարել, մի քանի անգամ, որ Արցախի հարցը պետք է լուծվի Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի հասարակությունների համաձայնությամբ, գնահատական ինքներդ տվեք։ Խոսքով ավելացնեմ, ինչքան էլ Փաշինյանը ձգտի, ինչ էլ անի, հակառակ իր կամքի, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Թվականջին ուղղակի։ Տեսեք, մենք շատ ենք ասել, որ իր ժողովրդավարությամբ ավելի թափանցիկ ընտրություններով տարբերվում է, հա, Արցախի հանրապետությունը, Ադրբեջանի մասին դեռ խոսք չկա, թե ինչքան շատ ավելի բարձր և թափանցիկ ընտրություններ են անցկացնում, ժողովրդավարական ընտրություններ են անցկացնում Արցախում, նաև համեմատելով Հայաստանյան իր ընտրությունների հետ, ասում են այդպիսի, հա, ընտրություններ ունենք։ Այս իմաստով ինչ կասեք, և վաստավորապես Սորոսական ներին ուղորդել Արցախ։ Ես առիթ ունեցել եմ 1-2 անգամ ասել եմ, արդյոք Արցախի իշխանությունները այս այն կետը չէր, ինչպես նախկինում մեղադրեցին Արցախի իշխանությունները, որ դուք թույլ տվեցիք ձեր գեներալիտետը գա Հայաստան և հարցաքննության ենթարկվի, դուք դա պետք է մերժեք և թույլ չտայեք։ Եվ երկրորդ հարցը, որ ինչու իրենք թույլ տվեցին, որ սորոսականները այսօր հայտնվել են տեղ, մամուլի ասուլիսներ հրավիրեն, միջամտեն, մասնակցեն այս ամեն ինչին։
առաջին է սկսենք հնանից, թե ինչ է իրանից ներկայացնում Սորոսի գործնեությունը Հայաստանում, առիթ ունեցել եմ այդ մասին խոսելու, 16 թվականին Սորոսը ենթակա իրավապաշտպանները, քաղ հասարակության ներկայացիչները, միահամուռ քաղաքական լուրջ պաշտպանություն իրականացրին, ՊՊՑ գնդում ահաբեկչություն կատարած խմբի անդամների նկատմամբ, և մինչև այսօր էլ դա շարունակում են, այսինքն Սորոսի գնասենյակը այստեղ սատարում է ահաբեկչությունը, պետության դեմ ուղղված ահաբեկչությունը, սա փաստ է։ Մյուս գործընթացների մասին չեմ ուզում խոսել, որ Սորոսի գրասենյակ աստեղության խոսելով, որ ինքը դեմոկրատիա, իրավական պետություն, բայց որևէ կազմակերպություն, որը ֆինանսավորում է Սորոսի կողմից, չդատապարտեց Փաշինյանի հակասահմանադրական գործողությունները, մասնավորապես դատարանները շրջափակելը, նրանք իրականացնում են այստեղ այդ հակաարցախյան քաղաքականությունը, և կարծում եմ, որ այնուամենայնիվ դիվանագիտական քայլ էր, որ Արցախի ղեկավարությունը դուրս շպրտեց այդ երկու սորոսական կազմակերպություններին, թե չուզեց ավելի սրել հարաբերությունները Հայաստանի իշխանությունների հետ, չուզեց ավելի սրել, կարծում եմ, մանավանդ, որ այդ կազմակերպությունների հիմնական նպատակը ոչ թե երեք տեղի ունեցած տեղական ընտրություններն էին, նա ինչպես քիչ առաջ ասացի, նրանք, կարծում եմ, այդ ուժերը կմեծացվեն ավելի, նրանց հիմնական նպատակն է, այսպես ասացի, Փաշինյանի հիբրիդային պատերազմի ուղություններից մեկը իրականացնել, այն, որ Փաշինյան ունենա այնտեղ իր հնդու հլնազանդ, ինչու՞ չէ Սորոսյան իշխանությունը։ Չեն ուզում սրել գեներալիտետը գալիս է հարցակնության, չեն ուզում սրել, չեն արձագանքում, երբ որ ասում է ձեր նախագահի հայտարարությունները, չեն ուզում սրել, ասում է չեմ ուզում համագործակցել ձեզ հետ։ Տեղ տեսեք ինչ է կատարվում, տեսեք Հայաստանում ինչ է կատարվում, սա ուղղակիորեն կապված է այն ամենի հետ, որ Փաշինյանը իրականացնում և փորձում է իրականացնել Արցախում, տեսեք, ստեղ մենակ Սորոսը չի, պայմանական Սորոսը եք անվանենք, պայմանական Սորոսը հաստատել ստեղ իր իշխանությունը, հիմա պետք է երկրորդ փուլը իրականացվի, այդ նույն պայմանական Սորոսը պետք է Հայաստանում իր ընդդիմությունը կայացնի, այսինքն պետք է ունենա իր իշխանությունը և իր ընդդիմությունը։ Իր դեմը սասնածառերի։ Նաև սասնածառերի, բայց կարծում եմ նրանք փորձում են ամենապես ծրագրավորը շատ բազմաերանգ անել այդ իրենց այսպես կոչված ընդդիմությունը, այսինքն իրենք պետք է վերցնեն ողջ քաղաքական դաշտը և ըստեյության, մասին նույնպես ասել եմ, այնիշ տեղի ունեցավ անցյալ տարի ապրիլին, դա ունես շատ մեծ աշխարհաքաղաքական բաղադրիչ, շատ մեծ աշխարհաքաղաքական բաղադրիչ, դուք հուսով եմ կարդացել եք, որ ռուս վերլուծաբաններից մեկը, ազգանը չեմ ուզում տամ, ուղղակի մի քանի օր առաջ հայտարարեց, որ Մոսկվայում դեռ 7-8 ամիս առաջ գիտեին այդ սպասվող փոփոխությունների մասին։ Դա արդեն ուրիշ, դա արդեն ուրիշ արդեն։ Չէ, հաջողա, դա արդեն հետին թվով չի։ Չէ, գիտեք ինչ, այնքան էլ այդպես չէ, Մոսկվան, այսպես ասած, չխառնվեց բացարձակապես ապրիլյան իրադարձություններին, ամենայնպես որևէ ձևով չփորձեց խոչընդոտել, կարելի է դա համարել զարմանալի, բայց այն ինչ որ Հայաստանում կատարվում է, դուք դա տեսնում եք, սա հետևանքն է ապրիլյան հեղաշրջման, որ Հայաստանում տեղի ունեցել, որի համար մեկ նպատակը եղել և մնում է հակաարցախյան գործնեությունը։ Ասի հիմա դա արդեն ակնհայտ է բոլորի համար, նույնիսկ Պողոսի և Պողոսի հավերի համար է դա ակնհայտ։ Գիտեք, մենք ասում ենք, եկեք դեմոկրատիա խոսքը օգտագործենք, որտեվ ժողովրդավարությունը դա սխալ թարգմանություն է հունարենից, որտեվ դեմոսը դա ժողովուրդը չէ, դա մի հատվածն էր, դեմոկրատիայի քողի տակ դա է իրականացնում, տեսեք, մերժում են օրինակ միասեռականների քարոզը և բազմաթիվ այդ դրանք, Հաշելա, Հայաստանում հիմա են պայքարը, որ կա, դա պայքարը տեսակների մեջ, այս իշխանություն դա նոր մուտացիայի ենթարկված տեսակ է, որը ներմուծվել է Հայաստանում։
Առնվազն լուրջ չի ընկալել ռուսական ինֆորմացիա ունենք, չէ՞, դա լուրջ չի, ասեն ինֆորմացիա ունեն, գիտեն թե ինչ է տեղի ունենալու եւ ոչ մատը-մատին չի փակում։ Ես կարծում եմ, որ դա ավելի քան լուրջ է։ Տեսեք, տեղի ունենում տեսակների պատերազմ։ Սա նոր տեսակ է։ Առաջ Հայաստանում միջես նույն տեսակի միջև է եղել քաղաքական պայքարը։ Հիմա սա ներմուծված նոր տեսակ է, որը ոչ միայն իշխանությունն է զավթել, ինչպես ասի, ուզում է զավթել նաև ամբողջական ընդդիմադիր դաշտը։ Դրանց չի հետաքրքրում այնպիսի կատեգորիաներ, ինչպիսին դեմոկրատիան է բացարձակապես, ինչպիսին իրավական պետությունն է, դուք չեք տեսնում, որ ես մեկ տարուց ավել եմ, մենք քայլ առ քայլ ավելի ենք հեռանում իրավական պետություն կոչվող կատեգորիայից։ Պարոն Շահնազարյան, բայց ես ուզում Արցախի հետ կապված եւս մեկ հարց տալ։ Արցախը Հայաստան է եւ վերջ, ցանկացած արցախցի ասի, որ դեռ 30 տարի առաջ իրենց երազանքը եղել եւ մնում է միավորվել մեծ հայրենիքին, Հայաստանին, բայց հանգամանքի բերումով գնացել է այսպես ամենից։ Ինչու է այսպիսի հայտարարություններ, ինչու միշտ նպատակ է հետապնդում։ Ոչ գործնեությունը դա դասական պոպուլիզմ է, այսինքն ամբողջահաճություն։ Այնինչ ամբողջը կընդունի, ինքը նա իր ասում սկսած ամուսարից, վերջացած դրանով, դա նույն այս դաշտի մեջ է։ Արցախը, Հայաստանը եւ վերջ, գիտեք, հա, իհարկե շատ էմոցիոնալ, այսպես կոչված կարող է հայրենը սիրական լինի, բայց իրականում շատ վտանգավոր լուզունգ է, շատ վտանգավոր կոչ է։ Պատասխանը ստացվեց, մինչև մը իրանից մի բան էր պահանջում։ Եսի միջալույթ այդ պահանջը դրել եմ Մամուլով իր առաջ Ստեփանակերտի վերածննդի ուրեմն հրապարակում օգոստոսի 5-ին ելույթը։ Դա պետք է հայտարարեն ամենը մի բան, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, բայց նա խուսափում է դա հայտարարելուց։ Որտեվ սա արդեն կոնկրետ է, սա բանակցային գործընթացի վրա ազդող հայտարարություն է, սա բանակցային դիրքորոշում է։ Իսկ Արցախը, Հայաստանը եւ վերջ ընդամենը նոր անախորժություններից իր վերաբերյալ անլուրջ վերաբերմունքի համաշխարային էլ ավելի լայն տարածումից բացի ոչինչի չի բերում եւ ավելի է թուլացնում ու անհասկանալի դարձնում իր հիմքերը, բանակցային հիմքերը։ Տեսեք, ես հարցնել եմ անդրադարձել, քանի անգամ հայտարարում են, որ մեր նպատակը անվտանգությունը եւ կարգավիճակն է Արցախի հիմքերը։ Մեծագույն սխալ է այդ երկու հասկացողությունը իրարից տարանջատելը։ Երբ որ անվտանգությունը տարանջատում ես կարգավիճակից, սա լրիվ ուրիշ պատկեր է ստացվում։ Սա Ադրբեջանի ուզած դիրքորոշումն է։ Իսկ երբ որ անվտանգությունը դու մտցնում ես կարգավիճակի մեջ, դրա բաղկացուցիչ մասը ես դարձնում, որտեղ ամենը բարձր մակարդակի անվտանգությունը, դա կարգավիճակն է։ Կարևորագույն խնդիրն է այդ մասին Արցախի ղեկավարությունը, Բակո Սահակյանը բազմիցս հայտարարել է, այդ մասին նա հայտարարեց նաև իր ելույթում նույն օգոստոսի 5-ին, դա Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումն է։ Որևէ խոսք ասել է իշխանությունը այդ մասին, կամ մատը մատի խփել է այդ ուղղությամբ։ Ինչու՞։ Որտեղ նա ուրիշն է հակա արցախյան խնդիրը լուծում։ Իր ամբողջ գործունեությունը, ասեմ նույնիսկ անցյալ տարի, եթե չեմ սխալվում, դեկտեմբերին թե նոյեմբերին ասել, որ գործարքը հետևյալն էր Փաշինյանի իրեն իշխանության բերած դրսի ուժերի հետ, դա իշխանություն Արցախի փոխարեն, եւ նա իրականացնում է այդ քաղաքականությունը։ Մարդ գիտի Արցախի հետ կապված, եթե որևէ մի հարց, որևէ մի զիջում, դա նշանակում է կորցնել անմիջապես իշխանություն։ Դա երեկել էր պարզ, երեք չի առաջորդել, այսօր է։ Իհարկե ակնհայտ է, որ օրինակ նախքին իշխանությունները, ովքեր ասում էին տարածք, տարածքները պետք է հանձնել, տեսեք ինչ արժեցավ իրենց։ Հիմա մեդիտացիան մեջ էլ ոչ հարցը պատրաստ է դրան, որ ասա փոքր բան պիտի այո իխլոսի դիտակցիան օխլոսը կարող է փողոցում որոշել, բայց վերջին հաշվի որոշում դուք ձեր ցանկությունները փորձում եք ներկայացնել որպես իրականություն, եկեք հերթով նայենք ոմն անձնավորություն հայտարարեց, որ իրենց հեղափոխությունը շատ ավելի կարևոր է, քան թե Արցախի հարցը, ճիշտ է։ Այդ անձնավորությանը ինչ արեցին, լայն հանրային դատապարտման չընթարկվեց, բավական քանաչ, ասում Միքայելյանի մասին է խոսքը, ձայներ հավաքեց բավական շատ, դրեցին այսպես կոչված երկրապարտերի միության նախագահ, մեկը նույն այդ իշխանության սատարողներից ինչ հայտարարեց,
Ամուսարի հարավս ավելի կարևոր է, քան Արցախը։ Հետո դուք չեք տեսնում, որ մեր հասարակության մեջ արդեն կա մի հատված, զգալի հատված, որի համար այո, Արցախի հարցը երկրորդական է։ Նախկին իշխանություններն էլ էր այդպես թվում, բայց իրենց արժեցա, դա իշխանություն։ Անժելա ջան, դա առաջ էր, ես ասացի, որ իրավիճակը փոխվել է նրա ուղով, որ նոր տեսակ է եկել իշխանության։ Հայաստանում այդ տեսակը չի եկել, ներողություն, մինչև վերջ պիտի բացատրեմ։ Այն ամբոխը, որի վրա հենվում էր, այդ ամբոխը հիմա արդեն չկա, մնացել է մի փոքր հատված, ագրեսիվ հատված, որը կարելի է բաժանել երկու մասի։ Մի մասը, ուրեմն դա աղանդավորներ են, դա Փաշինյանի աղանդն է, որ ասում են ինքը աստված, այս աղանդավորներ են, տենց մաս միշտ էլ լինելու է, իհարկե դա էլ է գնալով փոքրալով։ Եվ երկրորդ մասը, որը ակնկալիքներ ունի, ավելի մեծ է, դրանք այսպես կոչված կոնֆորմիստներ են, որոնք շատ լավ հասկանում են, որ ամբողջ այս կառավարության գործունեությունը ուղղված է պետության, պետականության դեմ, բայց կոնկրետ առօրյական շահեր ունեն, դրանք են իշխան, դրանք են մարդիկ են, դրուն դրանց թիվը քիչ չի, որ վաղը Աստված չանի մի օտար տիրություն գա, պետություն գա տիրի Հայաստանին, դրանք այդ պետությանը նույն ձևի կծառայեն։ Սա է մնացել։ Բայց այնուամենայնիվ խնդիրը կայանում է նրանում, որ դա լուրջ խնդիր է, այսպես ասեցի, պայմանական սորոսը փորձում է նաև իր ընդդիմությունը ձևակերպել և այդ դաշտն էլ գրավել։ Վստահ եմ իհարկե, որ դա չի ստացվելու, վստահ եմ իհարկե, որ մենք այս ծանր պատմական փորձունից մեր երկու պետականությունները դուրս են գալու պատվով և ավելի ուժեղացած։ Բայց դուք վստահ եք ասում եք, ես երկիր չունեմ Նիկոլ Փաշինյանին տալու, բայց Նիկոլ Փաշինյանը ընտրություններում հաղթեց, մնաց։ Դե այն այդ խայտառակությունն էր, դա ընտրություններ չէին։ Դե բոլոր դեպքերում մնաց, այսինքն դա մենք Սվիտալսկին, ներողություն, մենք Սվիտալսկին իր անձնական շահերի ձելելու դա կարող էր անվանել ժողովրդավարական, դեմոկրատական ընտրություններ էր, որոնք սպառնալիքների և ճնշումների տակ անցան։ Ես ասեմ, որ այդ ընտրությունները որևէ ոչ մի դեպքում արդյունքները չեն մտել։ Ինքն է գնում բանակցությունների իր ձեռքում։ Մեծ դժվարությամբ, մեծ դժվարությամբ ամեն անգամ, որպես կառապնարան գնալու, որտեղ իր վրա արդեն ծիծաղում են։ Շատ լավ։ Տեսեք, դուք նկատել եք, որ ծիծաղում են։ Պարոն Շահնազարյան, չեմ նկատել։ Չեմ նկատել։ Կարդացեք միջազգային մամուլը։ Պարոն Շահնազարյան, տեսեք, մենք Արցախից որ խոսում ենք, ասում ենք, այ Արցախ։ Ազնվաճան, ներողություն, ձեզ պատի ընդհատեմ։ Գիտեք, իմ համար որպես Հայաստանի քաղաքացու խիստ վիրավորական որ նման վերաբերմունք կա աշխարհում, ես չի ասա չի ուզենա, որ ռեկավարի վրա ծիծաղեն, ես չի ուզենա, մի օրինակ բերեմ, երբ որ Բելարուսի նախագահն ասում է, որ իրան ասի ինչ ես լեզուդ մի տեղ մտցրել, երբևէ Հայաստանի որևէ քաղաքացու էլ չեմ ասում ռեկավարի հետ այդ տոնով չեն խոսել, սա է իր վերաբերմունքը, իր նկատմամբ վերաբերմունքը անլուրջ, անհասկանալի։ Այն դեպս դա ցավալի է։ Երկե ցավալի է։ Այս պահին ինքն է վարչապետը։ Երբ որ Արցախում, հա, տեղի ունեցավ այն մեծ հավաքը, ելույթ ունեցավ Նիկոլ Փաշինյան, նրանից հետո Արցախի նախագահը խոսեց, բղավոցներ, սուլոցներ, գիտեք ինչ տեղ ունեցավ Արցախում։ Էլիոզ, դու գիտեք ինչ վերաբերմունք Արցախի իշխանությունների նկատմամբ, ուղղակի ես չեմ հասկանում շատ-շատ դեպքերում իրենց զգուշավորությունը, երբեմն չափից դուրս է զգուշավորություն, եւ այսպիսի ինֆորմացիա գնաց, որ նույն երկրորդ նախագահի համախոհները վստահ եք, չէ՞, որ Արցախում ինչքան շատ է, որտեվ ով նրանց հիշողությունը շատ կարճ չի կարող լինել, որտեվ այդ ամեն ինչը տեղի է ունեցել իրենց հետ։ Արցախի երկրորդ նախագահի, թե Հայաստանի, այո, Ռոբերտ Քոչարյանի մասին է խոսքը, իրենց շատ լավ հայտնի է, որ Արցախի ազատագրումը, այդ տարածքների ազատագրումը, այդ ամեն ինչը տեղի ունեցել գլխավոր հրամանատար Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, այսինքն նշանակում է, որ իրենց համախորներն է կարող էին այնտեղ իրենց աջակցությունը ցույց տալ այդ պահին, ինչպես մյուսներն էին, հա, ցույց տալիս, բայց այսպես ինֆորմացիա գնաց, որ Արցախի իշխանությունները ամեն ինչ արել են, որ դա տեղի չունենա, ցույց տան, ամեն ինչ խաղաղան անցնի, բայց մենք տեսնում ենք հակառակ բանը, որ Արցախի նախագահի նկատմամբ է, հա, ինչ որ վանկարկում էր, այսպեսի բաներ են տեղի ունենում, եթե Արցախի իշխանությունը կարող էր նրանց, այսպես ասած, բարեկամաբար հասկացնել, որ այսօր այդ պահը չի, դա չափազանց պարզ է, չի տեղի ունեցել։ Այդ մի հոգի, մի քանի հոգի Սամվել Բաբայանի կողմնակիցներն էին, որ բղավում էին դա։ Մի Սամվել Բաբայանի։ Բայց Վանեցան լրացրեց իրենց։ Ասում են, դրանք էին բղավում, ես չգիտեմ դա ինչքանով էր բնական, ինչքանով էր պատրաստված, կարևոր չէ, մի քանի հոգի էին դա բղավում։ Դրանք Սամվել Բաբայանի կողմնակիցներն էին, Սամվել Բաբայանը Նիկոլ Փաշինյանի հրահանգով փորձում էր ապակայունացնել Արցախը, ներքին ապակայունություն մտցնել, բայց երբ որ Արցախի ռազմաքաղական վերաբերյալ
ղեկավարությունը հայտարարեց, որ շատ կոշտեր լինելու արձագանքը, Փաշինյանը հետ քաշվեց։ Ինչպես բոլոր հարցերում, երբ որ տեսնում է դիմադրություն, նա հետ է քաշվում։ Ինչ վերաբերվում է ուրեմն Քոչարյանի համակերներին, ապա նրանց որևէ դեպքում մի համատեկ հայտարարել, եթե Արցախի ղեկավարությունը նրանց խնդրել էր, որ այդ միջոցառումը չօգտագործեն իրենց քաղաքական նպատակների համար, մարդիկ ի տարբերություն սրանց հասկացել են այդ ամենը եւ դա չեն օգտագործել, հասկանալով այդ ամեն ինչը։ Ինձ որ դուք երկու անհամատելի բաներ եք փորձում անել, ես ասում եմ, դա կազմակերպել էին Սամվել Բաբայանի մի քանի ուրեմն կողմնակիցները, այսինքն ինձ իրենք էլ դա անում էին այդ բղավոցները։ Իսկ Սամվել Բաբայանը իրականացնում էր Փաշինյանի ծրագիրը այնտեղ, որը կիսով չափ տապալվեց հետո Կերևա։ Հետո Կերևա, թե վստահ եք, որ չի իրագործվի։ Չէ, որ չի իրականացվի, դա վստահ եմ, բայց արդյոք այդ… Այսինքն Բաքու Սահակյանը միջև ընտրության փոր վստահ եք, որ կմնա նախագահ, որտեղ ասում են մեր իշխանությունները նրան տապահանջել։ Այդ գործիքը կօգտագործի, փորձի նորից օգտագործել Փաշինյանը, թե չէ, դա կտեսնենք։ Շատ լավ։ Սասնա ծառերի հետ կապված դուք այն քիչ մարդկանցից եք, որ առաջին իսկ օրվանից հայտարարեցիք, որ մենք գործ ունենք ահաբեկիշների, տերորիստների հետ, տեղի ունեցել Հայաստանում տերորիստական ակտ։ Հետո իշխանապահություն տեղի ունեցավ, մի մասը գործի կարճում չի եղել, բայց մեծ մասը ազատ արձակվեցին, ասում էին, որ տևական ժամանակ ուզում են հանդիպում Նիկոլ Փաշինյանի հետ, չկայացավ, եւ Ամուր Սարես աղմուկի ներքո մենք տեսնում ենք այդ հանդիպումը կայանում է։ Դա ուղիղ կապ ունի Ամուր Սարի հետ, թե երկրում իսկապես նոր process-ներ է, որ ինչպես դուք եք ասում, Սորոսը ուզում է ձևավորել իր ընտրությունը, թե սա նշանակում է ընդդիմությունը, թե պայմանական Սորոսը։ Այո, թե սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը թուլանում է եւ փորձում է գտնել, ինչու ոչ, անգամ սասնացարերի մեջ չհամախոհ։ Նիկոլ Փաշինյանը ինքը խղճուկ վիճակում է գտնվում քաղաքական առումով։ Երկրորդ, այս նույն ահաբեկիչները, տերորիստները, նրանք Նիկոլ Փաշինյանի գործընկերներն են եղել եւ ըստ էության մեթոդներն էլ նույնն են։ Օրինակ տեսեք, այնինչ կատարեցին այս ահաբեկիչները 16 թվականի հուլիսին ՊՊՑ գնդում, ըստ էության նույն բանը կատարեց 18 թվականի ապրիլին Նիկոլ Փաշինյանը, երբ որ ռադիոտան վրա հարձակվեց։ Դա նույն բանն է, ուղղակի մի տեղում զենք օգտագործվեց։ Զենք, Հրշիտ ջան, մի տեղում զենք օգտագործվեց, սպանություններ եղավ, մյուս տեղում դա չեղավ։ Եթե բռնաբարություն կարելի անել զենքի օգնությամբ, մարդ սպանելով նաև, կարելի առանց դրան էլ անել, չէ։ Իրավական, ինչ է եղել իրավականորեն։ Գրավել է պետական շենք, հատուկ պաշտպանության շենք, և առաջ են քաշվել երկու դեպքում քաղաքական պայմաններ, պահանջներ, վերջ։ Ինչ ձևերս արդեն դա նույն գործողությունն է։ Հիմա ինչ անում ինքը դրանով։ Ինքը կանաչ ճանապարհ արդեն լրիվ բացում է այդ տերորիստների համար, չհասկանելով, որ մեր հասարակությունը տերորին դեմ է, և չա նա ասած կմենք պետության մասին տարերական գիտելիքներ չունենալով, ունենք դա չի կարողանում հասկանալ, որ թե իր գործողությունները անցել տարվա ապրիլին, թե այդ ահաբեկչական խմբի գործողություն, դրանք իշխանության դեմ չէ, դրանք պետության դեմ են։ Եթե այդ օդանավականն էս փակում, եթե կոչես անում հարցակը բանը շրջապակել պաշտպանության նախարարությունը, պետական կառույցները, ինչ որ Փաշինյանն էս, դա ինչ է, դա հակապետական գործնություն է։ Եվ հետագան նույնպես։ Ինչու է գնացել սասնացարերի հետ, ինչի՞ ապակալում։ Հետ արդեն գիտեք ինչ, իր կապերը նա պետք է բացահայտեր, որտեղ վիճակը ծանր է, աննդատ ինքը տարբեր ուրեմն խնդիրներ է, նույն Ամուր Սարով, տեսեք, մի տարի անցել է, ես այդ մասին միջալից մի քանի ամիս առաջ խոսել եմ, ես մարդը չի կարում որոշում ընդունի, դուք չեք տեսնում։ Որոշեց, հայտարարեց երեք, որ պետք է աշխատի, տտեսապես։ Սկզբիշներություն, երեք հայտարարեց, մինչ այդ էլի հայտարել էր, որ պտի աշխատի, հետո կասկածներ հայտնեց արտարին, նա չի կարողանում որոշում ընդունել, մեկ տարին չէ ձգել, նորից եմ ասում, պոպուլիզմ, ինչալես պոպուլիզմը բնորոշ է, հասում քաղաքական գործիչները պոպուլիզմով չեն տարվում, դա հաս քաղաքական գործիչներն են ամբողջ աշխարհում, պոպուլիզմը որտեղ գերիշխում է եւ գրեթե ամբողջապես է, տեսեք, վետին էր ասում, ահա որ մի բան, տեսավ դիմադրություն կա, հետ կանգնեց, ինչ էր ասում, այն Ստամբուլի կոնվենցիան, տեսավ դիմադրություն կա, հետաձգումը, եւ ուշադրություն դարձրել եք, ամեն օր նա նոր օրակարգ է առաջարկում, նախորդի մասին մոռանալով, ամեն օր, ասենք ինչ անում, աշխատելու փոխարեն դա չի կարող աշխատել,
մենք ասեմ ինչու՞ չի կարող աշխատել, ըստ սահմանման չի կարող աշխատել, նա փորձում է անընդհատ մի աղմուկով կամ մի ներկայացնում։ Դուք հավատում եք այդ թվերին, Բագրատյանը հրապարակ է։ Դա հրապարակ է, չէ՞, մի րոպե, Բագրատյանը հրապարակ է, որ այդ թվերի մեջ բոլորը կեղծիկ են դրել։ Մենք վաղը հյուրընկալ ենք պարոն Բագրատյանին։ Ես պահը ասեմ, դուք չեք լսում, որ ներդրումներ չկան։ Բայց ո՞նց կարողան ներդրում։ Ուրեմն անկախ դրանից ամուրցարի գործը ո՞նց կավարտվի, ահա որ խփել են ներդրումների։ Երկրորդ։ Մի երկրում, որտեղ դատական համակարգի վրա նման հարցակումներ ա գնում, թե կարող են ներդրում լինի։ Մի երկրում, երբ որ գործադիր իշխանության ղեկավարը հայտարարում է, որ չկան այս դատավոր, որը ինչ չի կարող ասել, չէ, այս երկրում ներդրումներ կլինի, հիմա ներդրումներից չի խոսում, ի՞նչ մեկ, մինչև այդ ինչ էր ասում, ի՞նչ մեկ, ասում էր 30% տնտեսական աճպտի լինի, ասում է կոռուպցիա չկա Հայաստանում, հետո ասում է համակարգված կոռուպցիա չկա, հետո ինչ-որ 3-4 տարվա կոռուպցիայի դեմ պայքարի ծրագիր են մշակում, հասկանում եք, անհետեցությունները այնքան շատ են, որ հիմա ժամանակ չկա բոլորը այս ամենը հերթով թվարկելու։ Եվ սա է պատճառը։ Ուրիշ բան ասեմ, այ ասեցի ներդրումներ չկան, Ռուսաստանը չի արտահանձնում, չէ՞, Հայաստանում որ ուզում է, պահանջում է, բայց նման երկիր, որի ղեկավարը իհարկե տարբեր պատճառաբանումներ, միտեղ ասում են, որ իրավաբանորեն չի արտահանձնում, բայց ոչ մի պետություն չի արտահանձնի, ոչ մի պետություն։ Ինչու՞։ Որտե՞ղ մի, եթե մի անգրկնում եմ, եթե մի երկրի ղեկավար հայտարարում է, որ չկա այնպիսի, ուրեմն, դատավոր, որ ինձ ասի, չէ, Եվրոպայից էլ ոչ մեկին չի կարող բերել, որտեղ դատարան կասես այդ երկիրը, եթե նվազագույն անգամ քաղաքական պահ կա, որևէ մեկը նման երկիր, որևէ նորմալ, նույնիսկ ոչ նորմալ պետություն չի արտահանում, որտեղ ասես դուք եք ստանաք ձերը, ես էլ Շիշկինին չեմ հանձնի։ Շին այսօր կարդացի, որ հետ է վերադարձրել, հա՞։ Ընդհանրապես Շիշկինը հայտնի է Ռուսաստանում իր հակահայ գործնեությամբ, նա ոնց է ստեղ ապաստան ստացել, սա այլ հարց է։ Երկրորդ քիչ որ մամուլում շատ էին տարածում, կարծեմ հենց իր կողմնակիցները, որ սա պատասխան էր, որ Ռուսաստանը չի արտահանձնում, բայց եթե չեմ սխալվում, Շիշկինը փետրվար թե մարտ ամիսներին է ստացել այդ փախստականություն, դա նշանակում է հերթական անհետեցությունների գծիկը, անհետեցությունների գծիկը։ Ուրեմն գրքնու այդ նույն Շիշկինը Ռուսաստանում իր հակահայ գործնեությամբ հայտնի, կարող եք մամուլը կարդալ, համոզվել։ Այսինքն մենք անընդհատ իշխանությունը մի ցնցում, մյուս ցնցում, մի ցնցում, մյուս ցնցում։ Հոկտեմբերի 1-ին սպասվում է, հա, այդ հավաքը, եւ հնա Պուտինը պիտի գա այստեղ։ Այդ չեմ սխալվում, 2-ին է, հա, լավ, կարևոր չի։ Ահա։ Եվ դա ուղղակի օրեն կապում են երկրորդ նախագահի ազատ ոչ ազատ լինելու հետ, չգիտեմ, եթե համաձայն եք, թե համաձայն չեք, համ այնպես մամուլում այդպես գրում են, որ պահանջներից մեկը, որ պիտի ազատ արձակվի, հակառակ դեպքում կգնա մեկուսարան եւ կհանդիպի իրեն։ Լավ, հիմա անկախ դրանից, պարոն Շամազյան, ինձ հետաքրիր է, դա կայանալը, չկայանալը, գալը, չգալը Պուտինի, դա ինչ հետևանքներ պատրաստ կունենա, եթե չգա, եթե միաժեր ասեն Հայաստանում չի կայանալու, ընդունեն կանոնը կամ փոխանցել ամեն ինչ, կարող է Մոսկվայում, ամեն ինչ հնարավոր է, հետևանք ունենա, թե դա հերթական բան է, նորմալ է, թող Պուտինը չգա կամ թող Մոսկվայում մտածի, իրանք տենց էլ կասեն, տեղն էլ փոխեն, իրանք ասեն էլի ամեն ինչ նորմալ է, բայց ակնհայտ է, չէ՞, որ այսօր Հայաստանը նույն իր դաշնակիցների շրջանակում որպես դաշնակից եւ որպես գործընկեր չի ընկալվում, առաջին հերթին Ռուսաստանում, չեմ ասում Ղազախստանում եւ Բելարուսում, չի ընկալվում, Եվրոպայում լուրջ գործընկեր չի ընկալվում, հիմա Միացյալ Նահանգներ է գնում, չէ՞, այո, բայց ոնց որ այնքան էլ Միացյալ Նահանգներ չի գնում, ընդամենը միայն ՄԱԿ է գնում, չէ՞, որտեղ որևէ հանդիպում չկա օրակարգում, իսկան մենք երբեք մեր հարաբերությունները Միացյալ Նահանգները ցկցած էր մակարդակում չեն եղել, ինչի՞ երբեք, երբեք։ Ավելին ասեմ, սա մի գնահատական է, որ վերջերս ինձ Լեհ Պաշտոնյանները տվեցին, ես 2 օր առաջ եմ Լեհաստանից վերադարձել, բարձր պաշտոնները ասին Հայաստանի հետ հարաբերությունները երբեք իսկական քաղաքական հարաբերությունները իսկական ցածր մակարդակի վրա չեն եղել։ Դուք հասկանում եք, որ Փաշինյանը արդեն Հայաստանը տանում է ավելի քաղաքական մեկուսացման ուղղությամբ, քաղաքական մեկուսացման ուղղությամբ։ Հայակենտրոն, Հայաստանը կենտրոն, այսպես եմ ասում։ Ինչա՞ դա նշանակում, բացատրեք։ Որ խոմ է մեր, մենք ենք, մեր իրավունքները, մեր առաջնայինությունը ամենուր։ Այսինքն մեկուսացվելն է մեր առաջնությունը, հա՞, որն է։ Չէ, դա հիմարությունը վաղուց լսել եմ ես, որ ես ոչ ռուսամետ եմ, ոչ հրացակամետ եմ, ոչ ամերիկամետ եմ, ոչ էլ։ Հայաստանը գտնվում է անվտանգության համակարգում Ռուսաստանի հետ միացին, դա աշխարհակաղակական ընտրություն է, որը կատարվել է։
ինչ է նշանակում, սա է ընտրությունը, ուրիշ բան, որ նախկին իշխանությունը տանում էր եվ-եվի քաղաքականություն, փորձելով հավասարակը շռել դա Եվրոմիության հետ, Միացյալ Նահանգների հետ, եւ ստացվում էր, բավական հաջողել ստացվում էր։ Հիմա ասենք եվ-եվի քաղաքականությունը փոխարինել են ոչ-ոչի քաղաքականություն։ Սա է կատարվում։ Ճաշակի հարց է, եվ-եվն էլ է ճաշակի հարց, ոչ-ոչն էլ է ճաշակի հարց։ Ուրեմն խորապես ցավոք սրտի դուք սխալվում եք, դա մեր բոլորի Հայաստանի ու Արցախի անվտանգության հարցն է, որը այս իշխանության համար երկրորդական հարց է։ Եվ վերջին հարցը, սահմանադրական դատարանը եզրակացությունը ներկայացրեց, ինչ է կարծում, ինչ է մեզ սպասվում և ողջ գործընթացի մասին կուզենայի ձեր կարծիքը հայտնեիք։ Ես ձեր գործընթացի մասին ինչ ասեմ, մի անգամ էլ ասեմ, ասեմ, մարտի 1-ի գործ չկա այս իշխանության կողմից, դա Ռոբերտ Քոչարյանի կալանավորման գործ է, մարտի 1-ի գործ գոյություն չունի, որտեղ վետողության քննությունը ընդհանրապես չկա, չնայած Փաշինյանը հայտարել, որ ամեն ինչ բացահայտված է, դե մի հատ օգնա ցուցում կտա այդ ամեն ինչ, որ բացահայտված է։ Սա Քոչարյանի գործ է, ոչ թե մարտի 1-ի։ Ինչու՞, հատկապես ինչու՞ Քոչարյանի գործ։ Ինչու՞, որտեղ ինքը ասում է մերժել Սերժին և ձերբակալում է Քոչարյանը, այսինքն տրամաբանություն չկա, ինչու՞։ Բայց իրագործողությունների մեջ ես շատ վաղուց եմ դադարել, նույնիսկ մինչև իր իշխանության գալը տրամաբանություն փնտրել։ Ասում եմ մարտի 1-ի հարցով որևէ դրվագ բացահայտված չէ։ Ոչինչ բացահայտված չէ, բացարձակ։ Մարտի 1-ի անվան տակ այս իշխանությունը գերխնդիր է իր համարձակել Քոչարյանի բանտում պահելը։ Սահմանադրական դատարանի որոշումը կիրառել է դատարանը։ Կարծում եմ, որ ոչ։ Կարծում եմ, որ այս իշխանությունը դա էլ չի անելու, շատ կուզենայի սխալվել։ Հետևանքները ինչ-որ արդեն սկսվել է, իրավական քաոսն է։ Սա է հետևանքները, ինչու՞ դա Հայաստանը։ Չէ, այդ կարող է իր հետ բերել ավտորիտար համակարգի, իսկ այդպիսի համակարգ կարող է պահել միայն որոշակի ռեսուրսներ ունեցող երկիրը։ Այսինքն նոր պետք է ավտորիտար համակարգ լինի, որ սա ավտորիտար համակարգ է, դուք չեք տեսնում դա։ Երրորդ անգամ եմ երկնում, որևէ ոչ ավտորիտար համակարգում չէր կարելի, անհնար էր, որ հայտարարվեր, որ որևէ դատավոր ինչ չի կարող ասել, չէ, որևէ ոչ ավտորիտար համակարգում չէր կարող ասել փռեք ասֆալտին, ծեփեք պատերին, որևէ ավտորիտար երկրում չէին կարող ուրեմն ոստիկաններ, ոչ ավտորիտար երկրում ոստիկաններ գնդակահարած անձիկ, ոչ միայն անհետ-հետ ուրեմն համաներումով համաներվել, այլև կուսակցություն ստեղծել ու մասնակցել ընտրությունների։ Վերջերս տեսակ Վրաստանը միշտ տեղի ունեցա, Վրաստանի նախագահը ուրեմն իր հրամանագրով ներում էր շնորել մի բանտարկյալի, որը 5 տարի առաջ ոստիկան էր սպանել, ընդ որում, եթե չեմ սխալվում, բառում ինչ-որ վեճի արդյունքում, ոչ թե քաղաքական առումով, տեսակ հասարակությունը ոնց ընդվզեց դրա դեմ։ Իսկ Հայաստանում, հաշվի առնելով Սորոսի մեծ այդ ցանցը, այսպես կոչված քաղհասարակության ցանցը, լրիվ հակառակ պատկերներ տեղ ունենում։ Մասկանում եք տարբերությունն ինչ է։ Այո, Սորոսը նույնպես Հայաստանում, արդեն Հայաստանի հանդեպ, Սորոսի գերասենյակը այստեղ իրականացնում է հիբրիդային պատերազմ պետականության հանդեպ։ Այո, սա նաև, եթե ձեր դրամաբանությամբ գնամ, սա պատերազմ է նաև Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ, որտեղ Նիկոլ Փաշինյանի ոստիկանապետությունը չի, ներերություն, սա իմ դրամաբանությունը չի, սա փաստ է, սա եզրակացություն չի, եկեք փաստերը եզրակացություն չի նշանակում նաև պատերազմ այս իշխանության դեմ, արդյոք այդ գիտակցումը իր ոստիկանապետին չէ, գիտեք, որ ոչ, սա պետականության դեմ է։ Իսկ այս իշխանության գործողությունները բոլորը նույնպես ուղված են պետականության դեմ։ Դուք մի նույնացրեք, Անժելա, ներողություն, մի նույնացրեք այս իշխանությունը պետության հետ։ Չեմ նույնացնում, ես ասում եմ, այսօր մեր բոլորիս խնդիրը պետությունը այս իշխանությունից պաշտպանելն է, սա է ողջ խնդիրը։ Քոչարյանը պետք է լինի բանտում, ինչու՞ խնդիր ա դրել։ Ինչու՞, դուք ասում եք մարտի 1-ի բացահայտում, ասում եք ոչ մի բան մարտի 1-ով չի բացահայտվել։ Դուք ասեք ինչա բացահայտվել։ Չէ, ասենք, ոչինչ, դե ուզում եմ հասկանալ, ինչու, ինչ է քաղաքականության մեջ։ 10 զոհ ունենք, մի հատ հանգամանքներ բացահայտվել է ինչ-որ մեկի։ Մեքենաներ են այրվել, ազարումի բան եղել, ինչ-որ բան եղել է, ոչ, ոչի բան չի եղել։ Որտեվ ՀԿՑ-ի ղեկավարից բազմից եմ ասել, որ նա որպես իրավաբան շատ սահմանափակ գիտելիքներ ունի, թե սահմանադրական դատարանի որոշումը,
Թե չեմ սխալվում վերաքննիչ դատարանի որոշումը, որը որոշեց, որ ՀԿՑ-ի պետը խախտել է Քոչարյան և կարծեմ նրա որդու իրավունքները, դա ապացուցեցին, ուղղակի ապացուցեցին։ Տեսեք, էլի վերադառնամ ես քաղաքասարակության և իրավապաշտպաններին, որոնք Հայաստանում գոյություն չունեն։ Դուք հիշում եք, հիշողություն լավ ապտիշեք, որ երկու հայտնի, ժամանակին հայտնի ձայնագրություններ հայտնվեցին։ Ես հենց այդ հարցն էի ուզում ձեզ տալ, պարոն Շան, այո, մոտենում է մեկ տարին։ Բայց իրավական պետություն գոռացողները, դեմոկրատիա գոռացողները, ինչի՞ ես ասած, փագել ու զմրծել։ Այո, ինչի՞ չեք բարձրացնում, ուր է։ Ես միշտ եմ ամենառիթով դա բարձրացնում։ ԱԱՀ ղեկավարի, ՀԿՑ-պետի, վարչապետի խոսակցությունը։ Ես գլխավոր դատախազ կոչվածը, ասում եմ, իրանք այդ գործը, մենակ ասում են, որ պետք է պարզենք ով է լսել, ոչ դրա բովանդակությունը, դա քրեական հանցագործությունը արդարության համակարգի դեմ։ Դե մեկ տարի անցավ, ուր է, ոչ մի… Որովհետև մամուլն էլ է դա մոռացել։ Չենք մոռացել։ Ներողություն, չէ, թողեք շարունակեմ, մամուլն էլ է դա մոռացել, այս ամբողջ իշխանության գրպանի գործիք դարած քաղաքասարակությունն էլ է դա մոռացել, իրավապաշտպանները են մոռացել երկեստեղ ճակերտների մեջ։ Չկա այդ ամենի չէ։ Բայց ողջույն դա այդ է գալու, չէ՞։ Տեսեք, մյուս կողմից դատարանների, որ մեղադրենք, այ դատավորները այսպես որոշում չեն կարող կայացնել, բայց որոշում կայացեց երկրորդ նախագահի հետ խափանման միջոցը փոխելու, երբ որ երկու նախագահներ Արցախի եկան։ Ինչ է դատավորի հետ։ Դա եմ ասում, դրանից հետո ինչ է, ինչ է դատավորի հետ։ Ինչ է ակնկալում, այսինքն այստեղ մեղադրում։ Ինչ է դատավորի հետ։ Ինչ է իր նկատմամբ որոշակի, հա, գործեր հարուցվեցին եւ այլն եւ այլն։ Այս մարդն ասում է դատական համակարգը ես եմ։ Պարլամենտի իմ գերպանում է, քաղաքացիական հասարակությունը իմ գերպանում է, ինքը ինչ արեց, ինչը սկզբից ուրեմն վերցրեց գործադիր իշխանությունը, այնուհետև զավթեց խորհրդարանը, քաղաքացիականը ի սկզբանե, ինչպես Սորոսի գերասենյակի ղեկավարը ասել հայտարարեց, որ իրենք ամբողջովին պաշտպանել ու աջակցել են այս իր ասած հեղափոխությանը, հիմա հանկարծ դատական համակարգում ինչ-որ երկու դատավոր գտնվեցին, որ նես չվարվեցին։ Եվ մի անձի բանտում պահելու համար ինքը սկսել է քանդել պետական համակարգը։ Ուղղակի քանդել։ Ունի այսօրվա իշխանությունը, ավարտում ենք, խնդրեք կարճ պատասխանեք, այն ռեսուրսները, որ կարողանա, ինչի մասին որ դուք խոսեցիք, դա ավտորիտար համակարգի նշանակում է։ Մենք բոլորս շատ դժգոհ ենք եղել հատկապես այն պետությունից, որը ստեղծել ենք, չէ՞, այս 30 տարի անում արդեն շուտով, 91 թվականից եկեք հաշվենք, 28 տարի եղել, դժգոհ ենք եղել, բայց գիտեք, այնպես պետականությունը պետական կառույցներ են եղել այնուհանդերձ, որ ես 1.5 տարի ասանգած քանդում եմ, բայց չի կարողանում քանդել, ուրեմն դրական բաներ են եղել։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հետաքրքիր զրույցի համար շնորհակալություն։